Գրգորից կորոնավիրուսի պատճառով Արատ Արմենյան է գրում, փոխանցում է հետևում, տեսնենք, ես դիմավորում են նրան, խախտում չկա, նանակվամ է Անտվին, միացնում է արագությունը, միայնակ է շարժում առաջ, փոխանցում է, պետք կատարել, և անցնում է այս փոխանցումը, ինչ է, բախվում են հիմա երկու թիմերի ֆուտբոլիստերն էլ, և դեղին քարտ է ստանում Լորի ֆուտբոլիստ, ոչ, միանում են, թիկունքից հեռվից է հարված Քոչարյան նրա, և Սանոգոն գտավ Նարսինքին, փոխանցում է, հետևեց, Նանան է սխալվում, և Մայլսոն Լիման, տեսեք ինչ հնարավորություն է բաց թողորձը կատարել ու հիմա խաղարկում է, և ես մեկ փոխանցում, արված և գոլ, թույլ է տալիս մրցավարը, Մայլսոն արված, և ի վերջո կարողացավ գոմել կոներացնել, տեսել էր վատ միտք չէր, և ես մեկ փոխանցում, արված, ձերքով խաղ չկար արդյոք, կրկնապատկեր է պետք շատ արագ, որպեսզի հասկանան Կամպանյան, տեսեք ինչ վիճակում է, Արմեն Ամբարձումյանն է փոխանցում կատարում, և արված է հետևում, իհարկե սա ձեռքով խաղ է, և պետք է պատժվի, որովհետև միտում կար Արթուր Ավակյանի կողմից, արդյոք դժվար էր չնկատելը, որովհետև այնքան խճճված դրվակ չէր, սխալվում են Լորի ֆուտբոլիստները, և բարձրից փոխանցում, արված, 2-0! Ամբարձումյանի փոխանցում մի գուցե ուշացած էր, չկա տա, իհարկե կա այստեղ վերջապես, նշանակում է Շահեն Աղայանը 11 մետրանոց, Սուրիչը կա Շահեն Աղայանի, Օտուբանջո արված և գոլ, Յուսուֆ Օտուբանջոն կարողանում է կրճատել, աշվի տարբերությունը,